Գիտեք ինչ եմ ուզում ասել, ամեն անգամ, երբ որ գալիս եմ Հայաստան, շա այսօր հանկարծ հասկացա, որ յա ամեն անգամ ոթանալը որ իջնում պատուհանից նայում եմ, սկսում եմ չարենց արտասանել, ու ասում եմ, չեմ հասկացել, ես իմ ամուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, լսի, այդպիսի բան չկա, մեր հին սազի ողբան նվակ լացակումած լարն եմ սիրում, այ մարդ գժվելու բանա, այ հիմա երբ որ հասկանում եմ, ասում եմ իս չարենց հանճարեղ ա եղել։ Բայց իրանես Լավ եք ա՞ր։ Չէ, լավ եք ա՞ր։ Ապիս, շատ լավ։ Լավ եմ որ եք։ Հրամե ներս։ Մենք չորս ծավակ ենք, մեծի ես եմ առաջինը, առաջնեկը, առաքսը ամենափոքրն է։ Զարմանալի օրեն նույնն էր, զգայուն, խելացի, քիչ խոսող, շատ լսող, Եվ գեղեցիկ, այդպեսին էր։ Մայրիս ծնվել է Բեյրութում, տարիներ առաջ նվեր արեցի մամային, միասին գնացինք Բեյրութ, իրեն այդպես անակնկալ մատուցեցի, ծնունդից հետո չէր եղել, այսքան ծնունդից հետո արդեն եկել են Հայաստան ընտանիքով, միշտ տանը հնչել է երգ, պապիկս միշտ երգել է, տատիկս հրաշալի ձայնուն էր, միշտ երգում էր ինձ համար։ Բեյրութի կյանքի նկարները այն ինչ որ տեսնում եմ, դապավեսնում որ ապրել են շատ լավ։ Մեծ կոնտրաստ է եղել իրենց կյանքը Բեյրութում, որից հետո արդեն վերադարձից հետո ապրել են Արտիկում սարսափելի պայմաններում, եւ այդ դժվարությունների մեջ Արաքսը փոքրուց երգում էր, այդ սերը դեպի երկեցողություն, երաշտություն այնքան մեծ էր, որ առանց որևէ մեկի ասելու դրա մասին, մաման ընդունվեց ուսումնարան Ռոմանոս Մելիքյանի։ Եվ դրա մասին որևէ մեկը չգիտե, 18 չկայի դեր, ուրեմն խմբավարը Խորեն Մեխանաջյանն էր այն ժամանակ, դրացիներ էինք, եկավ մեր տուն, ասեցի Տիգրան, խնդրում եմ, ասա ուզում եմ մեջ միացնում երգել, քանի որ հոգևոր երգ արդեն տանից մեջս էր, գիտեք, այդ ցանկությունը հեքիաթային երազանքերից համար։ Եվ ասեցի Խորեն, ուզում եմ գալ, ասեց 18-ը թողնա, մի տարին սովորի ուսումնարանը, մի քիչ ձայնդ կարգավորի, հետո կգաս։ Երկրորդ կուրսից 19 տարեկան էի երևի, կամ 18.5 եկա եւ սկսեցի երգել մինչեւ 83 թիվը, 12 տարի։ Ամեն կերակ, երբ որ գալիս էի, պատահակի ինձ համար գիտեք տոնական օր էր, առը գիշերվանից պատրաստվում էի, ինչ պիտի երգեմ, վաղը հոգևոր երգեր, Լուսինեն էստեղ չի, ես պիտի երգեմ սոլոկը, այսպես էս տակնովրա վիճակներով էր։ Երեկոյան գալիս էինք փորձի, լապտերները վառվում էին, այնքան երկնային էր ամեն ինչ։ Մենք միասին մեծացել ենք, որովհետև մաման ուսանող էր, ես դեռ պստիկ էի, նույնիսկ կոնսերվատորիայի դասերին էի ներկալինում, ես գնացի առաջին դասարան եւ մաման ընդունվեց օպերա։ Ընդունվածության մասին կարող եմ խոսել 80-ականներից հետո, երբ երգեց Աիդա, երբ երգեց Անուշ։ Բագրատոնին երբ որ վերաբեմադրեց Անուշը, մաման տուն էր գալիս, նստում խոսում էինք, պատմում էր, ասում է, մենք հետաքրքիր խնդիր արեց, ասում է, խելագարության տեսարանն էր բեմադրում, ասեց, ինչ են ստից ծակցեկել հագուստը, խելագարված ես, դու ժայռերի մեջ ես, դու փախել ես տնից, և կոտրեց, ճղեց հագուստները, ավելի ազատ, և ազատություն տվեց, և մաման այդ ազատությունը այնպես էր խաղում, որ ես երևի մի 300-400 ներկայացում նայել եմ Անուշ,
ոչ միայն մամային է։ Այնպեսի երկչույների եմ նայել, որոնք որ մեր պատմության մեջ են այսօր եւ հպարտություն են մեզ համար, բախտ եմ ունեցել։ Եվ ես տեսա Անուշ, որ ինձ լացացրեց։ Այնքան դառնում էր ինքը այդ կերպարը, ու այնքան լավ էր խաղում, որ ամեն անգամ, երբ որ արդեն վերջանում էր, դուրս էր գալիս, հետո որ գնում էի մոտը գրիմանոց, այդ ժամանակ նայում էի, իսկապես մաման լավ է, նորմալ է ամեն ինչ, որովհետև շատ բնական էր խելագարությունը։ Անուշ եմ երկել, Դոն Կարլոս, Տրուբադուր, Բայացներ, Դավիթ բեկ, Այիդա, այ, կարծեմ սա դալիչն է, եթե չեմ սխալվում։ Օսան, մերևի կարծանը, բյալիս եմ։ Համեցուք, նկանի մի հատ։ Բացի հակուստներ, բացի հատ է խերշացել է։ Սա այսպես բացել է ստեղ Սուսան, հիշում ես։ Հա, բայց դա ինչի՞ է։ Հակուստներ։ Այո, այո։ Սա Գանջարովայի հակուստներ։ Այո, Պուշկինի կնոջ։ Այո։ Ես քանի որ երկրորդ գործունեության մեջ էի, դրա համար մեկ հակուստ էի հակում։ Ճիշտ է, սա պայացնեն է, ես է։ Այսը տեսնում եք, այս ոգալչարկը եղբայրս ինձ է նվիրել։ Համոսահյանի 4 բանասոզություններն են, Մայրամուտի երգեր։ Սա ինձ համար այնպիսի մի մեծ նվեր էր, Աստված իմ 40 ամյակս էր կարծեմ, Տիգրանը ծանք տվեց, ասեց, ինչ ես անում այսօր, կանցնես ինձ մոտ, և ես հրաշալի գործը նվագեց, ասեց, սա քեզ եմ նվիրում, գիտեք ինձ համար ուսանողներս, որ երգում են, ասում եմ, սա եղբայրս ինձ է նվիրել, Այդ օրը կարող եմ հիշել, երբ որ Տիգրան Քեռին գրեց վոկալ շարքը Համոսահյանի 4 բանաստեղծությունների հիման վրա, գնացի Տիգրան Քեռինց տուն, Հրանտ Մաթևոսյան, Համոսահյան, Արաքս Մանսուրյան, Տիգրան Մանսուրյան, ես էլ անկյունում նստած, խոսում են թե ինչ պիտի դնեն, էլի ցիկլի անունը ինչպես դնեն, ինչպես, ինչ անվանեն, ինչ անվանեն, եւ ցիկլը անվանեց Հրանտ Մաթևոսյան, ասեց, Համոս, սա Մայրամուտի երգեր են, ու ծիծաղեցին Այդ Մայրամուտի երգերը, դա մի քիչ ողբերգական բան կա դրա մեջ, բայց այդպես Մայրամուտի երգեր եւ դա դարձավ այդպես։ Ախ, ախ, ինձ ծալել չթող։ Ու մտքումս դաշնեմ նվան Մամայի շատ ֆոտոներ կան մոտս, որոնք որ օրինակ Փարաջանովի հետ ֆոտոշարքեր կան, որ Փարաջանովի հետ է արվել ու ինչեր են ասել իր մասին հայտնի մարդիկ եւ այլն։ Շատ եմ սիրում մի հատ լուսանկար կա, Համոսահյանն էր մամային նվիրել ու հետևում գրել էր Արաքս Մանսուրյանին, որի ձայնի մեջ հայ կնոջ դարավոր բարոյականությունն է։
Ռոբերտ Աթայանը, որը մեծագույն գիտակն է Կոմիտասի, հենց Արաքսին վստահեց Անուշի առաջին կատարումը, Կոմիտասյան Անուշի առաջին կատարումը։ Այն ժամը, երբ որ սկսվեց Արաքսմասյունը, 80-ականներին երգեց Աիդա, երգեց Անուշ, Դեդոն Կարլոսը կար, Դավիբեկ արդեն չէր գնում, ավելացան դերեր, բայց շատ չէին մեծ հաշվով, այսինքն այդ պոտենցիալի համար շատ քիչ ներկայացումներ էին։ Հետո պատերազմ սկսվեց և բնականաբար օպերան չէր աշխատում, ոչինչ չկար, բացի ցույցերից։ Նաև ներկայացում չկար, լույս չկար, ոչինչ չկար։ Հյուրախաղեր էր ունեցել Ավստրալիայում և լսել էին իրեն ընտեղ և հրավիրեցին երգելու լիու Սիդնեյ օպերահաուսում։ Ընդ որում հրավեր եղել էր մինչ այդ ուղակի հրավեր աշխատելու իրենց հետ, մաման մերժում էր, որովհետև պատերազմ էր և բնականաբար ոչ միտեղ չէր գնալու, ինքը այդպես էր որոշել։ Զինադադարից հետո գնաց։ At the end of 1994, 1994-ի վերջին ինձ հանձնարարված էր աշխատել ինձ համար անհայտ մի երգչուհու հետ, Արաքս Մանսուրյան անունով, ով այստեղ Սիդնեյի օպերային թատրոնում պետք է երգեր Լիուի դերը, Պուչինիի Տուրանդոտում, և ով անգլերեն որևէ բար չգիտեր։ Մենք հաղորդակցում էինք ոչ թե անգլերենով կամ հայերենով, քանի որ հայերեն չգիտեմ, այլ բացառապես երգելով։ Այսինքն ես իմ առաջարկները երգում էի, նա էլ կրկնում էր։ Հանդիսատեսի արձագանքը Արաքսի Լիուին ամենատպավորիչն էր։ Կյանքումս ավելի լավ Լիուի չեմ հանդիպել, չնայած Տուրանդոտի վրա շատ եմ աշխատել։ Արաքսն առաջին հայ սոպրանոն էր, ով երգել է Ավստրալիայում։ Դեռ Հայաստանում ապրած տարիներին եղել եմ Շվեդիայում, Գերմանիայում, Փարիզում և Ֆրանսիայի 14 քաղաքներում փառատոնը, հոգևոր երաժշտական փառատոն էր Արական երգչախմբի հետ մենակատար որպես, հետո եղել եմ Հոլանդիայում։ Թերթերից մեկում գրել էին, որ Արաքս Մանսուրյանը շատ նման է Գրետա Գարբոին, շվեդական թերթերից մեկն էր գրել, ու ես հիշում եմ, որ ես նայում էի Գրետա Գարբոին, իմ մամա շատ հենց ասոցացվում էր մամայի հետ, բայց ասում մամաս ավելի սիրուն է։ Այն ինչ որ ես տեղյակ եղա իր աշխատանքի մասին Սիդնեյի օպերային թատրոնում, դա միայն Սիդնեյի օպերային թատրոնի հարստությունը չէ, դա նաև մեր հարստությունն էր, հայ երաժշտական արվեստի, հայ երգեցողական արվեստի։ Ինչպես է եկա։ Բալիգալուս։ Ձեզեր, երբ դուք եկեք։ Մի շաբաթ է արդեն, մի շաբաթ է մի օր։ Ես հիշում եմ, որ փոքր էի, այսինքն 82 թվից միշտ գալիս էի օպերային թատրոն։ 82-ին ես Անուշն եմ սկսել։ Եվ հիշում եմ, ես փոքր էի, բայց լավ հասկանում էի օպերայից։ Ենթադրենք շատ երգիչների, որոնք հիանալի երգիչներ էին, ես չէի հավանում, որտեմ նրանց համատում է ենթադրենք Պավարոտի հետ, դե երեխա է բանա, այն ժանակ մաքսիմալիստ ես, բայց ես հիշում եմ, որ այդ համատության մեջ ես ձեր երգեցողությունը շատ էի սիրում, որ դուրս էի գալիս, միշտ ասում էի Արաքս Մանսուրյանը, որ գալիս էի, հա պտի հաջոկում էի են օրերը, որ հենց դուք եք երգում, ու պատկերացրեք արդեն 2002 թվականին ինձ համար շատ մեծ բան էր, որ մենք 98-ին համերգուն էինք, բայց 2002-ին պաստորեն առանձին մենակ համերգ է, ու դե պատկերացրեք են 10 տարեկան երեխան, որ եկել է աստղատեսել բեմին, ու հիմա ինչ-որ մի օր, որ միասին համերգ էր անում, շատ, շատ բան է, էլի։ ֆրանսիական երգչախմբի հետ մենակատար որպես, հետո պատերազմ սկսվեց և բնականաբար ոչ միտեղ չէր գնալու, ինքը այդպես էր որոշել։
Հոգեպես այստեղ է, այստեղ է, որովհետև շատ կապված է Հայաստանի հետ, այստեղ է, որովհետև երեխաներն են այստեղ, թոռները, եղբայրը, այնտեղ է, քանի որ ամուսինն է այնտեղ, իր սկսած գործը, որ ուսանողներն են այնտեղ է, կիսված վիճակում. Սրտով, հոգով, մտքով մեզ հետ, աշխատանքով, որովհետև սարսափելի պատասխանատու մարդ է, իր ուսանողների հետ, և ունի հրաշալի ամուսին, որին շատ սիրում և հարգում եմ ես, և քույրս էլ, իր սիրած աշխատանքով և կարոտով անվերջ, իր երկրի, իր հողի, որպեսի դա հասկանակ, պիտի տեսնեք իր հանդիպումը, քարի, ծաղկի, խնձորի բույրի, երկնքի, սարերի, ջրի հետ, դա ուրիշ բան է, դա խոսքով չես ասի։ Երկնքը, հրեշտակ է, հրեշտակի թև ունի, տեսնում եք, այս թևը մեծ, այս ինչ կերոցիք է։ Տարին երկու անգամ, մի ամսով, երեք շաբաթով, այստեղ լինում է։ Միշտ, երբ որ գարիս է, Արցախ պիտի գնանք։ Գիտեք, մի տարօրինակ բան է, երբ գալիս եմ այս սնունդը, այս գեղեցկությունը իմ մեջ պահելով եմ գնում և ընդեղ որոշ ժամանակ ապրում եմ, երբ դասավանդում եմ, մի պահ հանկարծ աչքերս փակում եմ, երբ եմ դասավանդելու ժամանակ, որ լսիմ իրենց, բայց չեմ լսում, գալիս եմ, հետո սթափվում եմ, ասում եմ, երկես մեկ անգամ էլ երկի նորից ուզում եմ լսել, այս պատկերները իմ սնունդն է հոգևոր և պահում եմ մինչև հաջորդ գալս աստված կամենա։ Ինչանիկը, իմի հրաշքները երկում, մամաս ինչանիկս։ Մամաս էր նայում Շուշանի, երբ ես ուսանող էի, ինչ լավ էի։ Սա ծնունդյանս Հայդարձի առիթով է, ուրեմն բոլոր իմ երկիչներն են։ Ես չինացին է, որ երկեց հայերեն, սա Ֆիլիպին է, նոր է, ուսանողս է, երկրորդ կիսամյակն է, սա Վիետնամից է, ավարտում է դեկտեմբերին, սա էլ ամենահայտնի երկիչն է, Հոզե Կարբան, որ աշխարհակարտերը շատ տեղ էր, Լասկալա և այլ և այլ։ Ես բախտավոր եմ, որ ընկերոջս երաշխավորմամբ հանդիպեցի երգի լավագույն դասախոսին։ Նա ոչ այնքան երգելու մասին է անհանգստանում, որքան իր ուսանողների, որ կարողանա իր մեջ եղած արտիստիզմը փոխանցի նրանց։ Դա անհավանական չափով նվիրում և էներգիա է պահանջում։ Ես երբևէ երգի դասերին այդքան շատ էներգիայով ոչ ոքի չեմ տեսել։ Նա կարող է օրական 4-5 դաս անցկացնել։ And she can do this 4-5 lessons a day. Երկու տարբեր խմբեր ուսանողների արդեն եղել են Հայաստանում համերգներով, ու այս բոլորի մեջ մաման մեծ սեր դրեց հանդեպ հայ երաժշտության։ Thank you.
պատճառը, որ դեռ այստեղ չի, չնա ծրագրում կա, եւ ես ամեն օր եմ դրա մասին խնդրում, աղաչում, որպեսզի վերադառնաում եք միասին լինենք, որովհետեւ ես չափազանց կապված եմ իր հետ։ Ուսանողներն են հիմնականում։ Ամեն օր արթնանում եմ երազանքով, որ մաման էլ արդեն Հայաստանում լինի, ամուսնու հետ, հակոբի հետ, ու միասին ընտանիք լինենք այստեղ։ Գիտեք, շատ դժվար է ապրել հեռվում։ Բարեբախտաբար ամուսինս հրաշալի մարդ է, ինձ հետ է ամեն պահ, ամեն իմ ուրախ և տխուր պահերին, և դա ինձ համար արդեն ուժ է, և նաև ուսանողներս, ովքեր շատ սիրում են ինձ, որովհետև փոխադարձ է։ Մեծ զալիճ եմ, ինչ գործում եք ես, չեմ սիրում։ Սերյութին իմ խառնվածքն է, սիրում եմ ավելի ընտանեկան մտնոլորդ, ավելի զրույցի պահ, իսկ մեծ զալիճում կորցնում ես քեզ։ Այ ընդեղ եղբայրս է նստել, հիշում եմ, երբ երկում էի վոկալ շարքերը, 93 թվին։ Ժամանակ է գալիս, երբ որ բնությունը ինքը ասում է, վերջ, չշարունակես, մնա ինչպեսին որ էիր մարդկանց հիշողության մեջ, թող այդ պատմությունը իր գեղեցկության մեջ մնա և հիշվես այդպես։ Այդ գեղեցկության մեջ, ոչ թե ասեն ափսոս, այդ ափսոս բառը չեմ ուզում լսել։ Ինքան դժվար է ապրել Հայաստանից դուրս, երեխաներից հեռու։ Զարմանալի է, որ տատիկ են, ասում են տատիկ։ Այդ զգացումը հիմա արթնացա մի պահ, նայում եմ, ասում Աստված, ինձ երկու գանձ ունեմ, թորնիկ ունեմ, գանձ են իրենք։ Եվ ես չեմ վայելու, ամբողջ կյանքս միայն նվիրեցի են երկին, բայց գիտեմ, որ դա իմ կյանքն էր, օդ ու ջուր էր ինձ համար։ Շատ բան կզիրանեմ, որ չեմ անել, շատ կաներ, շատ երազանքներ ունեցել եմ, բայց գիտեք, Աստծո նվերն եմ օգտագործել միայն։ Ձայնը, Աստծո պարգևը, շնորհակալ եմ այս պարգևի համար։ Երբ ուսանողս երգում է կռում, Չինարես, որևէ Կոմիտասյանի երգ կամ Մանսուրյան վոկալ շարքեր, դա ինձ համար Հայաստանի մի փոքրիկ աշխարհ է, որ ստեղծել եմ ընդ։ Ես ասում եմ, որ Ավստրալիայում աշխատում եմ, իմ տունը այստեղ է։